to Los Angeles. Yodum ender şat sürdü. Yer ilkine romelan kaşık bele dağıstır, tak tevere. Ama yerba danışık daha onu, asla da gerek kamerin payı. Ya danışık, yirin ilahin tabiri gerekçi, danışık şimdi gerekçi de. Ya danışık gerek kamerin asla payıra. Böyle maalesef kandresi boruyor ki, bazı yazı kosi, tuha bankan orba nasil. Kortal çimdir hani te, kuha bankan orba ince. Nasıl bazına babakan kortal çimdir unutu, ama tam ne değil, edakir, müradimler onu. Nesel kuşadı, destek tehlike ince oldu maalesef. Asıl çağda şuna etmek de çağ etmek, yer paytmek, işte saytmek, işte o paytmek, kaç kolu rahat tören, ve o gün ki, bir portu gözü müsabanın. Bunun için ona da alışın diyelim, kiraz bir yana usuşturuyun, ayın şabat oraya usuşturuyun, kovmiz, yere kandayı kovmiz, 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 kaysır, o kadar bu ilkanoç, ilkanoç mor, zon kaysi tarih verme hava, kaysi ve tova tatlılar ile kalk, ve bu sizi kavramın bir kanı ile de, zeyret niyasin antikasını, devir, o da tümler sözü yansın. Şu an alışın kırgın anka, masla torunu, daha fahren giren, asın kabiz, oraya kaysır, sözü hareketi. Thanksgiving Day, Goa Baluchan Or. Kame to bol higher and she has come. Kani bol karo to mangle no bel bolish pani. Love, higher and of Sharuna ke. Each pes step with ice order, each pes ara cheka. Well, հաջորդավոր տարիներ առաջ երբ ամերիկան հայտնաբերվեց եւ ուխտավորները եկան այստեղ, նրանք էին, որոնք իրենց երկրներում չէին կարողանում իրենց կրոնը շարունակել եւ իրենց կրոնին համաձայն իրենց աստված պաշտել։ Հալածված էին եւ որոշեցին, որ հեռու այդ ափերը, որ նոր հայտնաբերվել է Ամերիկա անունով, գնան այնտեղ եւ այնտեղ կարողանան ազատորեն փառաբանել Աստծուն։ Եվ եկան, այս ափերը հասան, տեսան, որ փառավոր հող է, լիա բերի հող է, եւ ամեն բան, որ ցանում էին, հնձում էին, եւ շատ բարենպաստ եղանակ էր, սկսեցին փառք տալ Աստծուն, որ ինչ լավ եղավ, եկանք այս նոր գտնված հողերը, Ամերիկա կոչված տեղը, եւ այստեղ մենք ենք եւ կարող ենք մեր եկեղեցին կառուցել եւ Աստուծո փառք տալ մեր ուզած ձևով։ Այս է հիմնական պատճառներից մեկը, որ գոհաբանության օրը առաջ եկավ, եւ մեկ օր որոշել են տարվա մեջ, որպեսի տոնեն այդ օրը, որովհետեւ որպես հիշեցում, եթե այս տոնը չլիներ, ապա մարդիկ մտածում են, որ իրենցից հետո եկող ժառանգները երևի կմոռանային, թե ինչ լավ տեղ են եկել եւ ինչ լավ է, որ կարողացել են իրենց կրոնը, իրենց հավատքը շարունակել այս ափերում, ուստի եւ որոշեցին մի օր սահմանել որպես գոհաբանության օր, իր հիշատակ այդ երանելի օրվան, որ ոտ դրեցին այս ափերում ազատ մի տեղ, որ կարող են ամեն մարդ իր եկեղեցին կառուցել եւ իր հավատքը առաջ տանել։ Ահա այսօր շարունակվում է այս ավանդությունը, որ գեղեցիկ ավանդություն է, եւ պետք է այստեղից մի խրատ վերցնել, որ ամեն ազգ ունի գեղեցիկ բաներ եւ որոշ բաներ մենք կարող ենք ինքներս ներմուծել, ինչպես որ այս գոհաբանության օրը, որպես հայ մենք ինքներս մեր հերթին կարող ենք գոհաբանություն տալ Աստծո, որ մեր կյանքը դասավորվում է այս երկրում, ինչպես որ դասավորվում է, եւ կարողանում ենք փոքր եկեղեցիներ կառուցելով, ինչպես սույն եկեղեցին, առաջ շարժվել եւ ոչ ոք մեզ ոչինչ չի ասում եւ ոչ էլ մեղում է, ով որ ինչպես կարող է իր հավատքը առաջ է տանում։ Ահա այս արդիվ մենք հայերս եւս պետք է սահմանենք եւ ինչպես որ սահմանում ենք այս գոհաբանության օրը, որպես նման մի օր, հավատքի, ազատության մի օր։ Ինչ պետք է սովորենք այս խոսքերից։ Հետևյալը, ինչպես որ տեսանք, ամբողջ մի ժողովուրդ կամ ժողովուրդներ, տարբեր ժողովուրդներ, տարբեր հավատքի նավեր նստեցին կենաց եւ մահու գնով մայլ, կիլոմետրերով հեռու տարածություն
նավարկելով ճանապարհին մտածելով կխորտակվեն թե կհասնեն սովամարտ կլինեն ծովում ծարավից կմեռնեն ահա ամբողջ այս մտորումներով եւ վախերով նավարկեցին ամիսներով այն ժամանակ նավերը շատ կամած թիավարելով գրեթե պիտի գնային ամիսներով եկան դաժանությամբ դաժան ալեկոծությունների միջոցով